Հայազգային կոնգրեսի անդամներն ու համակիրները ամեն ուրբաթ գլխավոր դատախազության մոտ հավաքվելու ցանկություն չունեն։ Մենք ուզում ենք, որ չունենանք քաղբան տարկյալ։ Նրանք ստիպված են հավաքվում, քանի դեռ Հայաստանում կա քաղբան տարկյալ, որին համարում են իրենց կուսակից Տիգրան Առաքելյանին։ Հայազգային կոնգրեսը միայն մեկ դեպքում կդադարեցնի իր ակցիաները գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի ղեկավարած կառույցի մոտ։ Եթե ինքը չի ուզում մեր երեսը տեսնել, ինչպես մենք իր երեսը չենք ուզում տեսնել, թող որոշում կայացնեն, այս միջոցառումները դադարեցնենք, եւ Տիգրանը կլինի ազատության, մենք էլ իրաց այսպես չենք քարկոծի, չենք այս հարցում, այս մի հարցում։ Արդեն 2 տարի է Հայազգային կոնգրեսի երիտասարդներին արդարացնելու պահանջով կոնգրեսի անդամները հավաքվում են գլխավոր դատախազության մոտ։ Երևանի կենտրոն եւ Նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը երիտասարդներին մեղավոր է ճանաչել 2011 թվականի օգոստոսի 9-ին ոստիկանների հետ բախվելու եւ նրանց դիմադրություն ցույց տալու համար։ Դատարանը երիտասարդներին Սարգիս Գևորքյանին, Դավիթ Քիրամիջյանին, Արտակ Կարապետյանին եւ Տիգրան Առաքելյանին դատապարտել է 2-ից 6 տարվա ազատազրկման։ Վերաքնիչ դատարանը ամփոփող էր թողել վճիռը, սակայն վճռաբեկը գործը մասնակի բեկան և կրկին ուղարկել վերաքննիչ դատարան։ Նաուր այս վերջի զարգացումների հետևանքով վերաքննիչ դատարանը հենց իշխանության հրահանգով Սերժ Սարգսյանի ինչ որ լուծում տա այս հարցին։ Հայազգային կոնգրեսը շարունակում է պնդել, որ իր ակտիվիստներն անմեղ են և ենթարկվում են քաղաքական հետապնդման։